Բարև ձեզ, եթերում ազատ լուրերն է, տաղավարում աշխատում է Լուսինե Զարայլյանը. Այսօր ազգային ժողովում գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության և սպորտի հարցերի հանձնաժողովի հերթական նիստին թեժ կռիվ է սկսել։ Պատճառը կրկին Ռուբիկ Հակոբյանի անկիրթ պահվածքն է եղել, նա ի դեպ առաջադրվել էր հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի անդամի թափուր տեղի համար։ Ռուբիկ Հակոբյանը վիրավորանքները հնչեցել քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորների հասցեին, հանձնաժողովի նախագահին հրամայել է ձայնը կտրել։ Որոշ ժամանակ համբերելով, տանելով Ռուբիկ Հակոբյանի անտակտ պահվածքը, վերջի վերջո հանձնաժողովի նախագահ Սիսակ Գաբրիելյանը փորձել է ընդհատել նրա ելույթը, որը վերաճել է վեճի ու կռվի։ Ռուբիկ Հակոբյանը հետ է վերցրել իր թեկնածությունը, երևի նա հասկացել է, որ դա իր տեղը չէ։ Ես չեմ հասկանում, մեկ վարկյան ստի պետք ինչ է նշանակում։ Ընդհատ ապահովելու համար ձեր ելույթը ավարտվում է։ Լսեք, դուք ինչով ցույց տվեք կանոնակարգի այն ոտվածը, որը պետք է առնանք։ Քվեարկությանը դրվում։ Ես անում եմ քերկացնում, սպասի։ Ովքեր են։ Սպասի, դու այդ տոնով մի խոսի, լավ լսի։ Ձեր ձայնը։ Ես այս այդ դեպքը չի, որ մարդը ձայնը անջատեք, ձեր ձայնը անջատեք, ձեր ձայնը անջատեք։ Այո, շփեր։ Ինչա տապ խոսի։ Ովքեր են գոհ։ Ես անում եմ քերկացում, դու իրավություն ես քերկացում։ Հակոբյանի ներողություն։ Ես հայտարարում եմ հետևյալը։ Այն խունիգանությունը, որ անում էր ազգային ժողովում մատ պատտասն էր, ինչը գիտեմ, որտեղ փոխելու նույն ուզմանի չի պատկերացնում, որ ղալատ կանի։ Եվ ձերդ կտեվ էր եկիր տեղը։ Ես ես կանունագիրը նաև ես եմ գրել, գիտեմ ինչ է պահանջում կանունագիրը։ Իրավություն եք ընդհատել ինձ։ Այն ժամանակ, որ ինքը ասում էր, ընդմիջան մեջ ռումբ է թողել ժամանակ ընդհատեի։ Երբ որ ձեր կյանքի, եթե ձեր կյանքի միակ նպատակը կդուք։ Իմ կյանքի նպատակը, որ ձեր նման անտակ խուլիգաներին դաստիարակել, եթե դաստիարակել։ Ձնողը տա, լսում ես։ Ինչ։ Քո ծնողն անտակ խուլիգանը, որ քեզ այդքան կարի մեզ ասել։ Դու մատը պատտասել, այդ մատը այդ համակը կապչել եմ, որ դու էիր ասում։ Նաիրի Սարգսյանն ազատվել է վարչապետի օգնականի պաշտոնից, այս մասին ասվում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշման մեջ։ Փոխվարչապետ Համբարձում Մաթևոսյանն այսօր ընդունել է Հայաստանում Շվեդիայի թագավորության արտակարգ և լիազոր դեսպան Պատրիկ Սվենսոնին հանդիպման ընթացքում կողմերը շեշտել են Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների և քաղաքացիական պատանդների անհապաղ հայրենադարձումը ու համակարծիք են եղել, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության համապարփակ կարգավորման շուրջ բանակցությունների վերսկսումը պետք է իրականացվի ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության մանդատի ներքո։ Զրույցի ժամանակ անդրադարձ է կատարվել 44-օրյա պատերազմի հետևանքով առաջացած հումանիտար խնդիրներին, Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացներին տարածաշրջանում տևական խաղաղության և կայունության ամրապնդման ուղված ջանքերին։ Իսկ անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հանդիպել է Հայաստանում Գերմանիայի դեսպան Վիկտոր Ռիխտերին։ Հանդիպման ընթացքում զրուցակիցները քննարկել են հայ-գերմանական գործակցությունը, նաև Հայաստան-Եվրամիություն ընթացի գործակցության առնչվող հարցեր։ Երկուս տեղ ընդգծվել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում Լեռնային Ղարաբաղի հակամարտության երկարաժամկետ քաղաքական կարգավորման կարևորությունը։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել հայ-ադրբեջանական սահմանի սահմանագծման և սահմանազատման հարցերի վերաբերյալ։ Զվարթնոց օդանավակայանի կարգոբերնային համալիրի տարածքում հայտնաբերվել են Ռուսաստանից Հայաստանի տարածք փոստային ծառայություններ մատուցող ընկերություններից մեկի միջոցով մաք 25 ճանապարհով ներմուծված 1328 հեռախոս, որոնց շուկայական արժեքը կազմել է մոտ 600,000 ԱՄՆ դոլար։ Որոշ մոդելներն ի դեպ հայաստանյան շուկայում վաճառվում են 600-ից 1,200,000 դրամի սահմաններում։ Մաք 25 ճանապարհով փորձարվել նաև ներկրել մեծ քանակությամբ պլանշետներ, էլեկտրոնային ծխախոտներ ու հեռախոսների աքսեսուարներ։ Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի Հետաքննության և Օպերատիվ Հետախուզության Վարչությունը տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի շրջանակում բացահայտել է աննախադեպ քանակի հեռախոսների մաքսանեգության դեպք։ Մասնավորապես օրերս Հետաքննության և Օպերատիվ Հետախուզության Վարչության աշխատակիցները օպերատիվ տվյալներ են ստացել, որ նախատեսվում է փոստային ծառայություններ մատուցող ընկերություններից մեկի միջոցով ԵԱՏՄ անդամպետություններից Հայաստանի Հանրապետության տարածք օդային ուղով մաքսանեգ ճանապարհով ներմուծել հեռախոսներ։
Ստացված օպերատիվ տվյալներն իրացնելու նպատակով մշակվեցին եւ ձեռնարկվեցին բազմակողմանի մեծածավալ եւ արդյունավետ օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Արդյունքում Զվարթնոց օդանավակայանի կարգոբեռնային համալիրի տարածքում հայտնաբերվեցին Ռուսաստանի Դաշնությունից Հայաստանի Հանրապետության տարածք փոստային ծառայություններ մատուցող ընկերություններից մեկի միջոցով 25 ճանապարհով ներմուծված հեռախոսները։ Հայտնաբերվել է 1328 հեռախոս, որոնց շուկայական արժեքը կազմել է մոտ 600 000 ամերիկյան դոլար։ Որոշ մոդելներ իդեպ հայաստանյան շուկայում վաճառվում են 600 000-ից մինչև 1 միլիոն 200 000 դրամի սահմաններում։ 25 ճանապարհով փորձ է արվել նաև ներկրել մեծ քանակությամբ պլանշետներ, էլեկտրոնային ծխախոտներ և հեռախոսների աքսեսուարներ։ Հատկանշականը, որ 25 ճանապարհով ներմուծված բեռների բոլոր արկղերի վրա փակցված են եղել միևնույն պիտակները։ Արերևույթ հանցագործության դեպքի արդիվ պետական եկամուտների կոմիտեի հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչությունում հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածով։ Միաժամանակ հետաքննիչի կողմից նույն օրը որոշում է կայացվել վերենշված ապրանքներն առգրավելու մասին։ Պետական եկամուտների կոմիտեի հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչությունը փոստային ծառայությունների մատուցմամբ զբաղվող ընկերություններին հորդորում է չկազմակերպել, չօժանդակել ԵԱՏՄ անդամ երկրներից և երրորդ երկրներից Հայաստանի Հանրապետության տարածք 25 ճանապարհով ապրանքների ներմուծումներին։ Նմանատիպ բոլոր դեպքերում միջոցներ են ձեռնարկվելու օդային փոխադրողներին եւս միջազգային նորմերին համապատասխան պատասխանատվության ենթարկելու համար։ Դեպքի առնչությամբ կատարած նախնական հաշվարկի համաձայն պետությանը պատճառվել է առանձնապես խոշոր չափի վնաս։ Ներկայումս միջոցներ են ձեռնարկվում վնասի դաշնական չափը հստակեցնելու ուղղությամբ։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը չի բացառել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի դեմ պատժամիջոցների կիրառումը, այն դեպքում, եթե ռուսական զորքերը ներխուժեն Ուկրաինա։ Ավելի վաղ ԱՄՆ աշխատակազմի պաշտոնյաները հայտնել էին նաև, որ Ուկրաինայի վրա հարձակումը կհանգեցնի նաև դեպի Ռուսաստան բարձր տեխնոլոգիաների արտահանման արգելքի։ BBC-ն անդրադառնալով ուկրաինական ճգնաժամին հայտնում է, որ երկու շաբթի Միացյալ Նահանգների եվրոպական որոշ պետությունների և կառույցների ղեկավարները, նաև ՆԱՏՕ-ի ղեկավարությունը տեսահամաժողովի ընթացքում քննարկել են համատեղ գործողությունների ծրագիր՝ ի պատասխան Ուկրաինա ռուսական զորքերի ներխուժման սպառնալիքի։ Ինչպես նշել են Սպիտակ տանը, հաշվի առնելով իրավիճակի լրջությունը, հանդիպումն անցել է ամենաբարձր մակարդակով։ Դրան մասնակցել են ՆԱՏՕ-ի Եվրահանձնաժողովի եվրոպական խորհրդի, նաև Գերմանիայի, Իտալիայի, Լեհաստանի, Ֆրանսիայի և Մեծ Բրիտանիայի առաջնորդները։ Երեք շաբթի Բեռլինում Էմանուել Մակրոնն ու Օլաֆ Շոլցը համատեղ ասուլիսի ժամանակ կրկնեցին, որ Արևմուտքը կոշտ կարձագանքի Ուկրաինայի տարածքային ամբողջականության դեմ ոտնձգություններին։ Երկու քաղաքական գործիչներ նել ասել են, որ Ուկրաինան նոր ներխուժման դեպքում Ռուսաստանը բարձր գին կվճարի։ Ավելի վաղ նաև Բորիս Ջոնսոնն էր նման հայտարարությամբ հանդես եկել բրիտանական խորհրդարանում։ Մենք պայմանավորվել ենք, որ համակարգված կերպով կպատասխանենք Ուկրաինայի վրա Ռուսաստանի ցանկացած հարձակման։ Համատեղ պատժամիջոցներ կսահմանենք, որոնք ավելի կոշտ կլինեն, քան ցանկացած միջոց, որը մենք նախկինում կիրառել ենք Ռուսաստանի դեմ։ BBC-ի թղթակիցը հայտնել է նաև, որ երեք շաբթի Միացյալ Նահանգների պետքարտուղարությունում ևս լրագրողներին ասել են, որ Վաշինգտոնը վճռական է աննախադեպ կոշտ պատժամիջոցներ կիրառել Ռուսաստանի դեմ Ուկրաինա ներխուժելու դեպքում։ Մասնավորապես առաջարկվում է դադարեցնել ապրանքների արտահանումը Ռուսաստան օգտագործելով Ամերիկայի Միացյալ Նահանգներում մշակված տեխնոլոգիաները, այդ թվում արհեստական ինտելեկտի, քվանտային հաշվարկների և օդատիեզերական տեխնոլոգիաների ոլորտում։ Իսկ պետ դեպարտամենտի խոսնակն ասել էր, որ Վաշինգտոնը բանակցություններ է վարում Մերձավոր Արևելքի, Հյուսիսային Աֆրիկայի և Ասիայի երկրների հետ, Եվրոպա գազի մատակարարման այլընտրանքային ուղիների վերաբերյալ, եթե Ռուսաստանը ի պատասխան պատժամիջոցների փակի իր խողովակաշարերը։ Այս հեռանկարը անհանգստացնում է Եվրամիության շատ երկրների։ Սպիտակ տան մամուլի ծառայությունը հայտնել է նաև, որ Միացյալ Նահանգներն ունի մի քանի ռազմական սցենար հետագա զարգացումների տարբեր դեպքերի համար։ Բացի այդ, Վաշինգտոնն առաջնահերթ է համարում ՆԱՏՕ-ի ուժերի ներկայության մեծացումը արևելյան Եվրոպայի երկրներում։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում 8500 զինվորական բերվել է բարձր պատրաստականության և նրանք ցանկացած պահի կարող են 5 օրվա ընթացքում տեղափոխվել Եվրոպա։ Վաշինգտոնում նաև հաստատել են, որ խոսքը ՆԱՏՕ-ի անդամ չհանդիսացող Ուկրաինայի տարածք ամերիկյան կամ ՆԱՏՕ-ի զորքեր մտցնելու մասին չէ։
Պետ դեպարտամենտի խոսնակ Նետ Փրայսը նաև նախազգուշացում է արել Բելարուսին. Մենք Բելարուսին հասկացրել ենք, որ եթե նա թույլ տա օգտագործել իր տարածքը Ուկրաինայի վրա հարձակվելու համար, արագ եւ վճռական պատասխան կստանա ԱՄՆ-ից, մեր դաշնակիցներից եւ գործընկերներից։ Այս ամենին զուգահեռ Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտարել է, որ Կրեմլը անհանգ ստացած է, թե ինչպես է Միացյալ Նահանգները սրում լարվածությունը։ Նա ասել է, որ Մոսկվան ուշադիր հետևում է իրավիճակին Միացյալ Նահանգների զինված ուժերի մոբիլիզացիայի եւ Եվրոպայում նրանց հնարավոր տեղակայման հետ կապված։ Եթե կառուցողական պատասխան չստանանք եւ Արևմուտքը շարունակի իր ագրեսիվ քաղաքականությունը, ապա Մոսկվան կձեռնարկի անհրաժեշտ համապատասխան քայլեր։ Բոլորը պետք է հաշվի առնեն, որ Ռուսաստանը եւ նրա քաղաքացիների անվտանգության ապահովումը մեր անվերապահ առաջնահերթությունն է, որը կիրականացվի բոլոր դեպքերում։ Կիևը երախտագիտությամբ ընդունում է եվրոպացի եւ ամերիկացի գործընկերների օգնությունը, սակայն նրանց որոշ քայլեր չափազանցված են համարվում։ Խոսքը մասնավորապես Մեծ Բրիտանիայի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների Ուկրաինայում իրենց դիվանագիտական ներկայացուցչությունների որոշ աշխատակիցների հայրենիք հետ կանչելու որոշման մասին է։ Իր հերթին Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտարարել է, որ արևմտյան դիվանագետների հեռանալը Կիևից բարդ խաղ է, որը ամենևին չի նշանակում խուսափում հակամարտությունից։ Զելենսկին նաև ընդգծել է, որ Ուկրաինան ամեն ինչ անում է, որպեսզի նորմանդական ձևաչափի 4 առաջնորդների հանդիպումը տեղի ունենա որքան հնարավոր է շուտ, Դոնբասում խաղաղություն հաստատելու համար։ Մկրտիչ Իսրայելյան, Free News, Ազատ Լուրեր։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը հայտնել է, որ Ռուսաստանն ակտիվորեն նպաստում է ճգնաժամային իրավիճակների խաղաղ դիվանագիտական կարգավորմանը տարբեր տարածաշրջաններում, այդ թվում Լեռնային Ղարաբաղում, Սիրիայում եւ այլուր։ Լավրովն այս մասին ասել է Պետդումայի Ռուսաստանի Դաշնության արտաքին քաղաքականության արդիական հարցերի մասին թեմայով Լիա Գումար նիստում իր ելույթում։ Ըստ արտգործնախարարի, նման ջանքերը նպաստում են աշխարհում իրավիճակի ընդհանուր բարելավմանը, հաստատում են ռուսական կողմի որպես հուսալի միջազգային գործընկերոջ հեղինակությունը։ Միջազգային մյուս լուրերը դիտեք տեսաշարով։ Վաշինգտոնը տեղեկացրել է Մինսկին, որ վերջինս կբախվի արևմտյան երկրների արագ եւ վճռական պատասխանին, եթե թույլատրի, որ իր տարածքն օգտագործվի Ուկրաինայի վրա հարձակման համար։ Պետ դեպի մամուլի քարտուղար Նետ Փրայսի խոսքով նման իրավիճակում ՆԱՏՕ կարող է դիմել Բելարուսի հետ սահմանակից երկրներում Դաշինքի ուժերի մեծացման քայլին։ Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը Ուկրաինային զենք պատակարարելուց հրաժարվել է, բացատրում է նրանով, որ Գերմանիան Կիևին աջակցում է այլ միջոցներով։ Նա նշել է, որ քայլեր են կատարել Ուկրաինայում տնտեսական եւ ժողովրդավարական զարգացման ակտիվ աջակցության համար, այդ թվում իրենց ֆինանսական ռեսուրսներով, իրենց միջազգային պարտավորությունների շրջանակում։ Միացյալ Նահանգները, Ավստրալիան, Մեծ Բրիտանիան, Գերմանիան, Կանադան Ուկրաինայից տարհանում են իրենց դիվանագետներից մի քանիսին եւ նրանց ընտանիքներին։ Իր դիվանագետների ընտանիքներին Ուկրաինայից տարհանելու որոշման մասին հայտարարել է նաեւ Կանադայի արտգործնախարարությունը, իսկ Ճապոնիայի կառավարությունն ուսումնասիրում է իր քաղաքացիներին, այդ թվում դեսպանատան աշխատակիցներին տարհանելու անհրաժեշտությունը։ Ուկրաինայի արտգործնախարար Դմիտրի Կուլեբան այս որոշումը վաղաժամ է համարել։ Իշխանությունների ցիկով դրա համար իրավական հիմքեր չկան։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը հայտարարել է, որ Դաշինքն այս շաբաթ գրավոր պատասխան կուղարկի անվտանգության երաշխիքների վերաբերյալ ռուսական առաջարկներին, համաձայնեցնելով Միացյալ Նահանգների հետ։ Ամերիկյան Ֆլորիդա նահանգի ափից 70 կիլոմետր հեռավորության վրա ոչ մեծ նավ է շրջվել, որում գտնվել է 40 մարդ։ Միացյալ Նահանգների առափնյա պահպանության ծառայությունը որոնումներ է իրականացնում։ Անհայտ անձից տեղեկություն է ստացվել, որ ինքը ծովում մի մարդու է փրկել։ Փրկված անձը պատմել է, որ 39 այլ անձանց հետ Բահամյան կղզիները լքել է շաբաթ օրը։ Փոթորկի ժամանակ նավը շրջվել է, ենթադրվում է, որ նավն իրականացրել է մարդկանց անօրինական տեղափոխում, գործի են դրվել մոտորանապակներ եւ ուղաթիռներ։ Իտալիայի վերջին թագավորի ժառանգներն իրենց առաջին պաշտոնական խնդրանքն են ներկայացրել՝ վերադարձնելու թագավորական ընտանիքի զարդերը, որոնք գրեթե 76 տարի պահվում են Իտալիայի բանկի պահատուփում։ Զարդերը բաղկացած են ավելի քան 6000 ադամանդներից եւ 2000 մարգարիտներից, ամրացված բրոշների եւ վզնոցների վրա, որոնք կրել են թագուհիներն ու արքայադուստրերը։ Զարդերը Ումբերտո II թագավորի ընտանիքին են պատկանել։
Լոնդոնում երկհարկանի ավտոբուսը մխրճվել է շենքի մեջ, պատահարի հետևանքով կան տուժածներ, տեղի ունեցածի հանգամանքները պարզվում են։ Անցյալ շաբաթ աշխարհում ավելի քան 21 միլիոն մարդ է վարակվել կորոնավիրուսով, սա առավելագույն ցուցանիշն է համավարակի բռնկումից ի վեր։ Ախտահարման հայտնաբերված դեպքերի թիվը նախորդ 7 օրվա համեմատությամբ աճել է 5, իսկ մահացու ելքերինը 1%-ով։ Այժմ ներկայացնենք կորոնավիճակը Հայաստանում։ Հայաստանում հունվարի 26-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 355662 դեպք, որից 334696-ը առողջացած, 8033-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 11408 բուժառու։ Մեկ օրում կատարվել է 7721 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 1931 նոր դեպք, առողջացել է 147 քաղաքացի, արձանագրվել է մահվան 1 դեպք, թեստավորումների ընդհանուր թիվը հասել է 2.692.959-ի։ Թողարկման վերջում դիտեք եղանակի տեսությունն, իսկ այս ժամի համար այսքանը, շարունակեք մնալ Free News-ի հետ առայժմ։